Պարոն Գևորգյան, պարոն Թևանյան իր խոսքում խոսեց ուշ ներողություն, պարոն Պողոսյանը իր խոսքում ուրեմն խոսեց ուշ ցույց տալու մասին, մենք արդյոք ի վիճակի ենք ուշ ցույց տալ այն պարագայում, երբ օրինակ մեր երկրի ղեկավարը հայտարարում է, որ զենք ձեռք բերելու հնարավորություն չունենք, որ մեզ զենք չեն վաճառում, որ վաճառված զենքը, գնված զենքը չեն մատակարարում, ձեռք բերած զենքը Հայաստան չենք կարողանում հասցնել, այս պարագայում ուշ ցույց տալու հնարավորություն, ուժի ցուցադրման եղանակներից մեկի մասին եմ խոսում, պարոն Պողոսյան, այս ուշ ցույց տալու հնարավորություն ունենք, թե ոչ? Շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, ես մի քանի բաներից ուզում եմ, ես որ լսելով ձեզ, ուզում եմ խոսեմ մի քանի բաներից, իհարկե սկզբում կպատասխանեմ ձեզ, մենք հիմա ինչ ենք անում, դեմագոգություն, թե մեր վերլուծական, մարտական, պատրաստվածության, մարդկանց կոչ, որ տեսնում են մենք ընկճված չենք, փախած չենք, ուշ ցույց ենք տալիս, մենք հիմա ինչ ենք անում, ուժ ենք ցույց տալիս, ինչ ենք ուզում ենք փոխանցենք մեր հասարակությանը, որ խելացի ենք խոսում ենք, թե մենք ուզում ենք մեր հասարակությունը հասկանա, որ մենք ուժեղ ենք ու կարող ենք անենք իրանց հետ միասին։ Երբ որ դուք ասում եք իշխանություն, գիտեք, ուզում եմ մենք հասկանանք մի բան, մենք չունենք իշխանություն, մենք ունենք կյանքերի գող, կյանքի գող, մենք ունենք ժպիտների գող, մենք ունենք արժանապատվության գող, մենք ունենք պետության երկրի գող, մենք չունենք իշխանություն, մեր երկիրը չունի իշխանություն, մենք չունենք այսօր ոչ մեկ, մենք ունենք այնտեղ ոչ մեկներ, որոնք ասում են ձեն չանենք, թուրքը ոչինչ չանենք, բայց իհարկե մենք ասում ենք ու հիմնավորված ենք ասում, որ իրանք թուրքերի հետ համատեղ միասնական ուսուսի տված աշխատում են, մենք էլ մենք ենք ուսուսի տված աշխատում, որ մեր երկիրը տանող չտանք, մենք էլ ենք ուսուսի վրա ուսուս տված աշխատում ենք, նրանք իրար հետ համաձայնեցված իրենց շահերով, մենք մեր ազգային ու պետական շահով, բայց այստեղ խնդիրը հետևյալն է, բոլոր քաղաքական գործիչները, գիտեք, ես ուզում եմ իրականում սա էլ մի հատ կոչ ոչ միայն մեր հասարակությանը, մենք անընդհատ հասարակությունից ենք խոսում, ասում ենք ժողովուրդը ինչ է ինչի անում, ժողովուրդը ինչ է ինչի անում, ժողովրդին ինչ ձևով ասես վիրավորում են, հետո ասում ենք ժողովուրդը ինչի չի անում, ժողովրդին ինչի սրան չի մոտենում, ընդհանրապես մեր քաղաքական գործիչները, քաղաքական ուժերը, քաղաքական անհատները, իրենք բոլորը, ամեն մեկը իր հոգու խորքում, մութ անկյունում, որտեղ ունի իր անձնական շահը, որ մենակ ինքը իր անձնական խոսում է հայրենասիրությունից, խոսում է պետականությունից, երկրից, որ ինքը պաշտոն չի ուզում, ինքը ես չի ուզում, ինքը ինչ չի ուզում, բայց հոգու խորքում ինքը ուզում է, իսկ դա տեսնում է հասարակությունը, ժողովուրդը, մեր քաղաքական գործիչները, բոլորը կարող են մի օր մի տեղ հավաքվեն, պրոստը առաջի հարցը դնեն միակ երկրի փրկությունը, ոչ մի անձնական շահ չունենալով, անձնական շահը լինի երկրի փրկությունը, պետականության փրկությունը, կարող են ունենալ, որ այն հոգու խորքում այդ մութ անկյուններում նորից եմ ասում են, ես չեմ ուզում, ես չեմ գալիս առաջ, ով է գալիս առաջ, ինքնա լավ թող լինի, հետո տեսար մոտը չստացվեց, երեկեք մենք բոլորով մի հատ կլոր սեղանի շուրջ հավաքվենք, բոլորով իրար հետ մի իրիկում, մի գիշեր, գիշերը հետո շատերը սովոր են քննարկումները, թող մի գիշեր հավաքվեն, խոսենք ու առավոտյան հասարակությանը հանենք ոտի, որտեղ այդ հասարակությունը ուզում է ոտքի կանի, արցախցին չթողեց իր տունը, գազը անջատած էր, թուրքերը սահմանին կանգնած են, պանիկա չեն ընկել, չեն թողնում տներից, չեն փախնում, արցախցին ով է, լուսնի ծանգել, մեր հայրն է, այդ որ ինչ-ինչ քաղաքական բաների պատճառով մարդկանց բաժանում, բաժանարար գծեր էին դնում Երևանցի, Ղարաբաղցի, Լեննականցի եւ այլ, մեր հայի մասին ենք մենք խոսում,
մեր հողի մասին ենք խոսում, ուր են գնացին իրեն, ոչ միտեղ չեն գնացել։ Մեր հայը պանիկա չունի, եթե տեսնում է իր թիկունքում կանգնած ամուր բանակ։ Մեր հայը պանիկա չունի, երբ որ տեսնում է իր թիկունքում կանգնած ամուր ղեկավար։ Մեր հայը պանիկա չունի, ինքը պատրաստ է մարտնչելու, ու մենք միշտ մարտնչելով ենք, որ միջև առեսօր հազարամյակներ շարունակ մենք ապրում ենք կանք այս հողի վրա, որովհետև մենք մարտնչել ենք, մենք այդ ուժը ունենք, մենք այդ ներսն էլ ունենք այդ ուժը մեր ներսում, եւ մենք այդ ուժը ունենք պայքարի, այդ թվում եւ ռազմական գործողություններով։ Այո, ես համաձայն եմ պարոն Պողոսյանի հետ, որ ուժը ծնում է իրավունք։ Ես դրա մասին միշտ ասել եմ, ուժը ծնում է իրավունք, պետք չէ վախենալ ոչ մի բան ասելուց։ Ուզում եմ հասկանալ, մեր թշնամի պետության ղեկավարը ինքը վախկոտ է, մի նայեք իրենց կիրթ կամ հեռուստատեսությամբ խոսելուց, իրենք վախկոտ են։ Եվ այդ վախկոտները վախենում են, երբ որ տեսնում են ուժ։ Եվ մենք դա տեսել ենք մեր պայքարների ժամանակ իրենց։ Հարկավոր չի դրանցից վախենալ, վայ եկան, եկել են, հասել են եսիմ ու հետո։ Եթե իրենք տեսնում են մենք ընդեղ ենք, եթե իրենք տեսնում են մենք ստեղ պայքարում ենք, եթե իրենք տեսնում են մենք չենք թողնում, որ կյանքի գողերը, պետության գողերը շարունակեն իրենց լավ զգալ ու մնալ այդ աթոռներին, իրենք երբ որ տեսնում են հայը արթնացելը, ադրբեջանցին փախելը, երբ որ հայը արթնացելը, ժողովուրդ մի մոռացեք, մի մոռացեք մեր պատմությունը, որը մի քանի տարիներ առաջ էր։ Ձեզ թվում էր մենք այն տարիներին ինչ ունենք, զինատեսակների, չգիտեմ, նոր տեսակներ ունենք, եսիմ ինչ ունենք, մենք ունենք մարտական ոգի, ու այդ ոգով անընդհատ կռվում ենք, ու այսօր էլ է մեր զինվորը այնտեղ կանգնած, որտեղ սրանք զենգնող չեն, սրանք ոչ մի բան չեն բերում, սրանք մենակ ինտրիգներ են ուզում անեն և փորձում են արևմուտքին ամբողջովին բերեն ստեղ, երկու ոտքով Թուրքիային բերեն ու կանգնացնեն ստեղ այս տարածաշրջանում։ Այո, այս տարածաշրջանում կլինի խաղաղություն, բայց խաղաղությունը կլինի այն ժամանակ, երբ որ մենք կլինենք հաղթող ուժը ստեղ։ Խաղաղությունը չի կարող ցեղասպանը խաղաղություն բերի, դա պետք է հասկանանք մենք բոլորը, որ չի լինում տենց բան։ Այսօր փակել են ճանապարհները, 5 րոպեից կբացեն ճանապարհները, իրանք արդեն ցույց են տալիս իրանց ատամները, որ շարունակելու են դա անել, շարունակելու են նույն կերպ անել, շարունակելու են նույն սադրանքները անել, եթե մենք դրա դեմը չենք առնում։ Իսկ մենք մի ձև ունենք առնելու, Հևանը ճիշտ է ասում, մենք մի ձև ունենք առնելու, պայքարելու։ Այո, Ավան ճիշտ էր ասում, կորցնելով Արցախը կորցնում ենք Հայաստանը։ Արցախը մեր անվտանգության դարպասն է, բայց այսօր Թուրքը եկել մտել է մեր Հայաստան, արդեն մեր սուվերեն պետություն, ինքը գիտի այնտեղ արդեն իրանն է, որովհետև մեր թիկունքը, մեր իշխանությունը չկա։ Գիտեք, բոլորն ասում են ռուս խաղապաները պետքա սանը, ռուս խաղապաները պետքա նանը, ով պետքա մեր տեղը պայքարի, ով։ Ինչի ենք մենք անընդհատ սպասում, մեկից կախվում ենք, ունքերից կախվում ենք, ականջներից մեզ օգնի, այդքան ուժ ունեք կախվելու, եկեք գնանք կռիվ տանք, եկեք ստեղ կռիվ տանք, մի բաժանեք ոչ մեկին, յուրաքանչյուրը վերցրեք ձեր պատասխանատվությունը, ասեք ես ստեղ եմ կռվում, որտեղ ես ուզում կռվես, կռվի, բայց կռվի մի ոչ մեկին մանարի մեղավոր։ Դա մեր բոլոր այդ քաղաքական գործիչների բոլորիս խնդիրն է, հասկանում եք, մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք, որ մեր երկիրը նորից լինի ազատ անկախ, մենք ուզում ենք, որ մեր Արցախը նորից լինի մերը, թե մենք ուզում ենք մեկը վերցնի, ազատագրի, մեր խնդիրները լուծի, տամեզ ասի պահեք,
ու մենք է մեզ լավ, լավ զգանք, մուս ձիկ տղերք ենք, լավն ենք, ուժեղ ենք, հաջան? Հա, վա տարբերակ չի, բայց էտի մեր տարբերակը չի, դա մեր արժանապատվության տարբերակը չի, դա հայու ուժեղ ոգու տարբերակը չի, այսօր ամբողջ աշխարհով հայերը ոչ մի տեղ իրան լավ չի զգում, ոչ մի հայ չկա, որ կարող ասի, ինչ-որ կլինի Ռուսաստանում, կլինի չգիտեմ, Ֆրանսիայում, Ամերիկայում, որտեղ ուզում ա լինի, ինքը իրան լավ ա զգում, լավ չի զգում, ու հայերին գնահատում են այսօրվա այս իշխանա կործանների հետ, պետականա կործանների հետ, որովհետև սրանց տեսնելով ասում են, «Էս չէ դուք, խափողներ, ոչ մի բան ձեր խոսքը չեք իրական, ձեր խոսքի տեր չլինելով, բոլորից ողորմություն, ի՞նչ ողորմություն եք, ուժ եք ուզում, ուժը մենք ունենք, մեզ պետք չի ոչ մեկից ոչինչ ուզել, այ երբ որ դու կռվում ես, այդ ժամանակ քո կողքին կանգնում են, դու կռվում ես երբ քո քաղաքական, քո պետականության համար, դու կռվում ես եւ առաջնագծում քո կողքը կանգնում են, քո գործընկերները գտնվում են, մենք ունենք այդ ուժը, ու մենք պետք է կարողանանք այսօր ազնիվ լինել մեր հասարակության ու ժողովրդի հետ, մենք ազնիվ լինենք մեր ներսում, մենք ինչ ենք ուզում, պաշտոն, թե ուզում ենք երկիրը փրկենք, Վազգենն ասում էր 500 տղա լինի, կգնանք, գնում ենք կյանքի ու մահվան, մենք հենց հիմա կյանքի ու մահվան մեջ ենք, պայքարի մեջ ենք, հենց հիմա, ասում են քայլերը ասեք, ո՞ր քայլերը, մենք պայքարի մեջ ենք, մենք պատերազմի մեջ ենք, այդ է մեր քայլերը, ի՞նչ եք դուք անում, մենք ուզում ենք միասին դուրս գանք պայքարի, հենց այսօր, հենց հիմա, Արցախցին այնտեղ հանրահավաքա հայտարարել, որպեսզի ցույց տա իր միասնական ուժը, որ իրանք չեն փախել, որ Արցախից ոչ մեկ չի գնացել, որ իրանք ընդեղ են, որ իրանք թուրքից չեն վախենում, գորշ գայ կլինի, թե եսիմ ով կլինի, ոչ մեկից չեն վախենում, իսկ մենք ինչ ենք անում, մենք պատրաստ ենք դա անելու, մենք պետք է անենք դա։